Նորք Մարաշ բժշկական կենտրոն, գործունեության 28 տարի, տասնյակ հազարավոր այցելություններ ամբուլատոր կլինիկաներ, ներսրտային հետազոտություններ, միջամտություններ, տարբեր բարդության սրտային վիրահատություններ, որոնց թիվը եռապատկվեց հատկապես 44-օրյա պատերազմի օրերին. Նորք Մարաշ, սրտի ու սրտով բժշկական կենտրոն, որ ստեղծվեց Ալբերտ Ստարի անվան ակադեմիական կենտրոնի առաջատար սրտային վիրաբույժ, Հայաստանի ազգային հերոս Հրայր Հովակիմյանի գլխավորությամբ և հայ ու ամերիկացի բժիշկների միասնական ջանքերի շնորհիվ։ Անցնելով երկար տարիների ճանապարհ, կենտրոնն այսօր զբաղեցնում է առաջատարի դիրքերը մեր հանրապետությունում ու տարածաշրջանում։ Ծառայությունների բժիշկների պարբերաբար վերապատրաստումներ, մասնակցություն միջազգային համաժողովներին, տեխնիկական հագեցվածություն, ախտորոշիչ և բուժական միջոցառումների համալիր ծառայություններ, անհետաձգելի, ամբուլատոր, ստացիոնար և դիսպանսեր բժշկական օգնություն, համագործակցություն արտերկրյա առաջատար կենտրոնների մասնագետների հետ, միջազգային չափանիշներին համապատասխան գործելավոչ, որ հատուկ է միայն սրտաբանության մայր կենտրոնին, տնորեն Միքայել Ադամյանի կազմակերպչական յուրատիպ ունակությունների, փորձառու բժիշկների ջանքերի, թիմային աշխատանքի շնորհիվ, Նորք Մարաշում հիվանդի կյանքը միշտ հուսալի ձեռքերում է, սրտային հիվանդությունները հաղթահարելի։ Նորք Մարաշ բժշկական կենտրոն, սրտի կենտրոն, սրտով կենտրոն։ Սրտաբանության ազգային կենտրոն անվանակարգում մրցանակը շնորհվում է Նորք Մարաշ բժշկական կենտրոնին։